the scene. Ordinal der mer Jesus Christos amen hayr mer vor erginis e sup yegitsian ko yegesi arkayutyun ko yegitsin gam ko vor ves erginis e vervi es hats mer anabasor tur mez aisor yeko mez es vardis mer vor ves yev mek ko neros bardavanats yev mi danires mez i portsutyun hay pergias mez i charen siko yarkayutyun yev zorutyun yev bark avidyanas avidenis amen İmastutyun hor Hisus dur mez imastutyun sparis hor hel yev khosel yev khortsel arachiko amenayn jam ichar khortots ipanits yev khortsots pdias mez yev hor mia kvararazots yev mez pasmanevatsas amen mer avki sharnakutyun ella 119-rd samusen hadvatsma hnazantutyun astso orenkin yeridasart minchov gerna im zink makru bahel Եթե ոչ քու խոսքերդ գործադրելով ամբողջ սրտով ուզեմ քեզ հնազանդի միցը քե որ պատվիրաններդ խոդորին խոսքդ սրտիս մեջ բարեցի որովհետեւ չնա որ քեզի դեմ մեղան չեմ օրդնյալ ես ընդեր սորվեցուր ինձ քու գանոններդ շրջունները սանդատար մի դգրտնեն երնեն դուրս եկած ամեն մեկ բջիր աջուտ կարնեմ պատվիրաններդ կատարելեն Բոլոր տեսակի հարստություններն ավելի հրահանգներդ են մտածումիս առանցքը, ուսուցումներդ ուշադրությանս առարգան, գանոններդ են ինձի հաջույք դվողը և խոսքերդ բնավ պիտի չմոռնամ։ Եկեք Աստծո ողորմությունը խնդրենք։ Եվ խնդրենք Աստծուն մեն, որպեսզի մեզ իդա շնորհ իմաստության, որպեսզի նույն այդ իմաստության կարդանք իր խոսքերը, իր պատվիրանները, մեր մտքերում մեջ պահել այնպես մը, որ նաև կատարողները լինենք։ Խնդրենք Աստծուն մեն իր ողորմությունը աշխարհի խաղաղության համար, իր ողորմությունը մեր կերու խաղաղության փոխության համար, իր ողորմությունը երդասարտած իմաստության համար, իր ողորմությունը ստավորներու մխիթարության համար։ Եվ իր ողորմությունը, որպեսի մեզ արժանի է ավիդենական կյանքի ժառանգին։ Եվ այս հավատքով իրեն թիմեն գսենք։ Դեր
Մեփերին խոսքերը ու սրտի խորհուրդները ու արջևը դնդունելի լանով երթնավոր հայր։ Դուր մեզ իմաստությունը եւ թուն առաջնորդի այս սերտողությունը։ Անալո մեր մտքերը, մեր ականջները, մեր սրտերը, հոգիները, մեր ամբողջ էությունը, թող որ պատրաստ լա լսելու ու պատկամներդ, լեցվելու ու ներգայությամբդ, որպեսի կարենան գիրավես լույս և աղ դառնալ մեր շրջապատին։ Այսօր որ մարդկությունը գաբրի խավարի մեջ, ճշմարիտ լույսի կարիք ունի, մարդկությունը այսօր գաբրի անհամ վիճակի մեջ, համենվելու կարիք ունի, և այդ ճշմարիտ լույսը և ճշմարիտ աղը ուրիշ բան չէ, ուրիշ մեկը չէ, թե ոչ միայն թուն։ Եվ այդ ճշմարիտ լույսովը լուսավոր է մեզ, որպեսի նաև մեր շրջապատը լուսավորվի, ու ճշմարիտ աղովը համեմե մեր կյանքերը, որպեսի նույն համեմով նաև մեր շրջապատը համեմվի։ Շնորհակալություն գայտնենք քեզի կուտված բարիքներու համար, սիրույթ և հոգածությանը համար, ու մանավանդ այն մեծ խորձին, որ թուն կատարեցիր աշխարհ գրկելով ու միազին որդիդ, մեր Տերն ու Բրգիչ Հիսուս Քրիստոսը, մեր մերկերութաբության և տողության։ Բրե այնպես մը, որ արժանի լանք ավիտենական կյանքին, քավե մեր մեղքերը, մեր անօրենությունները, և թուն առաջնորդի մեզ, ինչեք ու երկրորդ կարուստդ, ու պատրաստեմ ես քեզ թիմավորելու համար, այնպես ինչպես թիմավորեցին ինք իմաստուն լույսերը։ Եվ մենք միշտ կպարագորենք ամենասուրբ երորդություն, Հայր, Որդի և Հոգի Սուրբ, այժմ են մինչև պատիվյանս։ Բարի երևոց ձեզի, նախ ինչպես աղոթքի մեջ, աղոթքի ճամփով Աստծո շնորհակալություն հայտնեցինք, ոչ թե միայն այս երեկոյի համար, այլ բոլոր երեկոներուն համար, և այս երեկոն որպես վերջինը այս ժամանակահատվածին և այս դասընթացին, որ արագած կրկի սերտողություն էր, այս կրկի սերտողությունը սկսանք համացանցով, Facebook-ով, և վերջին այս կանի շաբաթներուն առիթ ունեցանք անսանք ներկա լալու այս սերտողություններում։ Բայց ես կհավատամ հետևյալին, սերտողությունները խորքի մեջ ուրիշ բան չեն, եթե ոչ պարզապես առիթ մտալ, վարժեցնել, սորվեցնել, ինչպես որ երեխային, երբ որ քալել պիտի սորվեցնենք, մենք երկու քայլերը, քիչ մի ձեռքը բռնելով, քիչ մի ինալ, քիչ մի ելնելով, բայց հետո կթողենք իրեն, որպես ինք կարենա նաև այդ քայլերը ստայնըմ քալելու, միշտ ուղությունը դալով, միշտ այսպեսած առաջնորդությունը դալով իրեն։ Նույնպեսած սերտողությունները խորքի մեջ արիտներ են մեզ վարժեցնելու, մեզ կարծեք ձևոմը ոտքի կանգնեցնելու և ստայնը նաև քալել սորվեցնելու։ Որովհետև երբ որ այսօր որպես վերջին երեկոն հանդիպումը գլլա մեր սերտողություններուն, սա չի նշանակել, որ հաջորդ երկու շաբթի կանի սերտողություն չկա, ուրեմն ասվածություն չգարտան, ընդհակառակը։ Եվ այդ է նաև միտքանին, որ սերտողությունները մեզ գվարժեցնեն մտերմություն հաստատելու, բարեկամություն հաստատելու, հարազատություն հաստատելու մեր և Աստծո միջև։ Եվ այս վարակային խոսքի ճամփով, և այդ խոսքը մեզ կպատրաստեն կվարժեցնեն այդ հարազատության։ Եվ ասելիկս հետևյալն է, որ այս սերտողությունը եթե այսօր կավարտի որպես ժամանակահատված, բայց պետք չէ ավարտի մեր գավը Աստծո հետ։ Ուրեմն իմ աղոթքս, իմ խնդրանքս է և իմ փափակս է, ինչպես Բողոս Արաքյալ պիտի ասեր նաև, իմ փափակս է, որ մնայուն գավը ունենաք Աստծո հետ։ Եվ իմ փափակս է, գսե Դակավին առավել ևս Բողոս Արաքյալ, որ դուք հասունանաք, մեծնաք, աճիք, չմնաք թերաճ, չմնաք այն երեխաներու նման, որոնք միայն գաթով կսնանին։ Այնև գսեք, ուզեմ, որ մեծնաք, հասունանաք, ադամներ, ագրաներ ունենաք, որպես գարենակ նաև գարձր, ուդելիք, ուդել։ Եվ այս սերտողությունները խորքի մեջ մեզի պարզապես վարժեցուցած պետք էր լինի,
այդ ադամները ունենալու եւ չվախնալու երբեք խորանալու աստվածուց մատյանին չվախնալու ընդհանրակը ադորաման եմ որ նաեւ Դավիթը ինքը սամուսներով գուքասելու համար որը դունես իմ առաջնորդըս որը քուցուբդ եւ քուխավազանն է որ զիսկ առաջնորդը հետեւաբար գսե ես ինչ եմ իդի վախնամ նույնիսկ մահվան շուկի ծորի մեջ ալբդդին բիդի չվախնամ չարեն որը դուն ինձի հետ ես Եվ այդ ինձ հետ հասկացողությունը իր բոլոր երեսներովը Աստվածուց մատյան գարտալովը նեղություններով եւ փորձություններով մեջ են անցնելովը իմ ուրախությանս բայերունդ մեջ են ոչ մեկ բարակային երբ որ ունիմ ամբողջական վստահությունը եւ պետք է որ ունենամ ամբողջական վստահությունը որ Աստված ինձի հետ է որը իր անունն իսկ այդ կթելադրի ինձի եւ որ Քրիստոսը պիտի ծներ Հիսուս մանուկ պիտի ծներ հրեշտակ իրեն գսեր անունը ինչ պիտի ծնես Էմանուել Որը նշանակել է Աստված մեզի հետ։ Եվ այդպես ալ իր խոստում իր ավարտին հասուց Մատթեոս ավետարանի 28-րդ գլուխ 19-20 համարները, երբ որ պիտի ասեր, ահա ասի ես ցեզի հետ եմ, մինչև աշխարհի գդարածը, մինչև աշխարհի վաղճանը։ Ուրեմն այս երդողությունները սիրելներ, պետք է որ այդպես լայն եւ այդպես պետք է որ լան նաեւ, որ մեզ այդ ուղությամբ պատրաստեն Քրիստոսի հետ լալու, չնայած ինքնայում մեզի հետ է, բայց անոր մյուս երեսն ալ գա։ Մենք որքանով իր հետ ենք եւ ուզենք իր հետ լալ։ Եվ այսօր իմիջայլոս նաեւ հիշեցում առաջ ասված եթե եպեք նորություններ, նոր խնդիրներ չլան, մենք վերադառնանք սեպտեմբերի 12-ին։ Սեպտեմբերի 12-ին կվերադառնանք մեր սերդողության։ Իսկ մենք այսօր որպես վերջին երեկո մեզի մնաց արագած գիրքեն 31-րդ գլուխը սերդելու։ Արագած գրքի առաջի գլուխ 7-րդ համարը գսեր այսպես. Սկիզբ իմաստության երկյուղ դիարը։ Իմաստության սկիզբը դիրոջ վախ ունենալ է։ Եվ ասկի առաջ քանի մարիտներով խոսեցանք այդ մասին։ Վախ կնշանակե աստվածաշունչ մատյանի մեջ ոչ մեր կիցած հասկացողությամբ ահուսարսավ թողալ, այլ վախ կնշանակե անդրադառնալ աստծո դերին թերին հիդակցություն ունենալ իմ տերից տերին, գաբը հարաբերությունը իմ եւ Աստծո միջև, հետագային առավել եւս Դավիթը պիտի ասե. «Գուզեք գսե ձեր երկյանքը երկար լա, Աստծո վախ ունեցե»։ Եվ ես ցեզի ասեմ գսե բացատրեմ ինչ կնշանակի Աստծո վախ ունենալ, եթե ոչ գսե չարեն, չարիքեն, հերուկեցի։ Ուրեմն Աստվածա վախությունը Եթե նշանակե ոչ թե Աստուծո մեջ վախնան սարսափինն է, ինչ որ հաջող մարդկությունը այդպես կներկայացնի, դու պետք է Աստուծո մեջ վախնաք է, ոչ Աստուծո մեջ վախնալ կնշանակե չարեն հերուեցի։ Չար մտածուններ են, չար խորութներ են, չար ընկերներ են, չար մարդոց մեջ հերուեցի։ Եվ երբ որ դու հերուու գնաս, ուրեմն ամոն փոխարեն ողույ է որ մոդիկ պիտի ելաս, որտեղ գամ հերուը լալու գամ մոդիկը լալու հասկացողություններ են։ Եթե չարեն հերույեմ, պետք է որ Աստծո մոտի գրնամ։ Եթե Աստծո հերույեմ, պետք է չարին մոտի գրնամ։ Որտեղ միջին եզմը չի գրնալ, այդպես ալ գրածածրի Քրիստոս, չի գրնալ երկու դերերու ծարայե։ Գամ մեկը պիտի սիրեք, մյուսը ավեք, գամ հակառակը։ Նույնպես ալ եթե եպեք մենք Աստծո բարեկամներն ենք, հետեւաբար վստահ եւ դրամապանական օրեն աշխարհին ալ ճշտամին ենք։ Իսկ եթե եպեք աշխարհին բարեկամն ենք, վստահ եղեք որ Աստծո ճշտամին ենք։ Որը վերջի վերջո աշխարհին ուզածը եւ Աստուծո ուզածը իրար զիրար հագասով երևույթներ են։ Եվ եթե մենք առանց գիրքի առաջին դողերը եւ պատահական չէ, որ մեր եկեղեցին, եկեղեցական հայրերը, երբ որ աստվածաշունչ մատյանը պիտի թարգմանեին, որոնն ամառանային Մեսրոպ Մաշտոց գիրերը քյուրի, այդ կորձը, այդ աշխատանքը, այդ առաքելությունը անցնալով, առաջին դողերն են, որ թարգմանեցին Առաջին քիրքն է որ թարգմանեցին արագած քիրքը։ Եվ ճիշտ այդ դողերն էին առաջին դողերն էին հետևյալները. Ճանաչես իմաստություն եւ սխրատ իմանալ քանս հանճարով։ Գուզես իմաստություն ունենալ, գուզես գիտության հասնել, ոչ մարդկային աշխարհի կրանցուցած գիտության, այլ աստվածային։ Եվ այսօր մարդկությունը հաջող այդ դարաբանկի մեջն է։ Աստծո գամքը հասկանալու։ Ինչու այս բոլորը դպադային, ինչու ինձի դպադային, ինչու քեզի չի պատահիր։ Եվ ինչու հիմա դպադահի այս բոլորը։ Եվ այս բոլորին պատասխանը ով պիտի դա մեզի։ Ես ուրգե պետք է իմանամ, գիտնամ Աստծո գամքն է, Աստծո գամքը չէ։ Կամ ուր մնաց իմ գամքս, եթե եկեք ես ազատ գամքով ստեղծված մարդ արարած եմ։ Ինչ որ նաև այսօրվա աշխարհը հայտարարի, դուք ազատ եք ամեն ինչ ունենալու, ամեն տեսակի մտածումներ ունենալու։ Եվ այս բոլորը ինչպես իրար հետ ներտաշնակել։
Արդյոք մի՞թե այս երկուքի միջև հակասություններ չկան։ Երբ որ մենք գաբրին այնպեսի բահեր, երբ որ մենք գաբրին այնպեսի կյանքը, ուր չսպասված մեկ բանում թեփքեր կսկսին պատանին։ Եվ կսկսին հարց տանու. Ինչու պետք է պատանին այս թեփքերը։ Ո՞վ արդոնությունը տվավ, որ պատանի այս թեփքերը։ Եվ կսկսին հարցատումներու շարքը։ Եվ կսկսին մեղադրանքներու շարքն ևս։ Ուր է, ինչու չի միջամտ է, ինչու վերջ չի դա։ Եթե իրա մեզ սիրող ասված է, հոգացող է, ողորմած է, այս է, եւ հանկարծ կսկսին փիլիսոփայել, հանկարծ կսկսին ասվածապանել, եւ այնինչ որ Աստծո մասին ընդհանրապես չէին խոսել, կսկսին անոր ստորոփելիները թվելու, ողորմած է, այս ինչն է, սիրով է, արի է, բայց ինչի՞ հիմա ուր է այդ բոլորը։ Եվ անդորավան է դեպա բարարայաց կիրկը խորքի մեջ գուկա և մեզիկը ներգայացն է, ասելու համար գուզես կիտնալ Աստծո դանքի ինչ է, հետա այդքան հետաքրքրված ես, գուզես անոր այդ մտերմությունը ունենալ, գուզես այդ իմաստությունը ունենալ, երբյուղը ունեցիր, եվ այդ երբյուղ ունեցիր կնշանակի չարին հերուկ եսիր, որպեսզի կարենաս իրեն մոտի կլնար, որտեղ երբ որ չարին ես, գարելություն չկա իբքով երթալու, որտեղ արքելքներ են այդ չարին հետ, այդ խորձակցությունը, հաղորդակցությունը։ Եվ ադորավանալ առաջին դողերը եկան և ասին, իմաստության սկիզբը դիրոջ երբյուղ ունենալն է։ Եվ այդ նույն սկիզբի փարերը այսօր պիտի ավարտե 31-րդ գլուխ 31-րդ համարով։ Եվ այս անգամ գաբելով որու առաքինի գնոջ։ 31-րդ գլուխը կխոսի պատկամներն, որ կփոխանցեն մեզի։ Լեմբելի գսե լեմբել անունով թակավոր մգա, լեմբելի խոսքերն են պատկամներն են, որ ինքն իր հերթին, լեմբելը ինքը իր հերթին սորված է իր մորմեն, իր մայրն է, որ սորվել ցուցած է իրը։ Եվ այս հատվածի մեջ ամբողջ 31-րդ գլուխը կպաշտվի երկու մասերը։ Լեմբելի մոր խրատներն են լեմբելին, որ թակավոր կպատրաստվի թակավորը լանու, և որը թակավոր պիտի լանայեք, ըստ երևույթին պատկանները կուկան մեզի ցույց տալու, որ լեմբելը այնպիսի դարիքի անձնավորությունն է, որ կարծեք ամուսնության դարիքն է հասած։ Եվ իբրև այդպիսին թելադրությունն է, որ մայրը գնե, և այդ հատվածը մեզի ցույց կտա մորմը, մտահոգությունը հանդեպ իր զավին, մորմը թաստիարակությունը հանդեպ իր զավին, և պատահական չէ, որ գշեշտե, գնդկծե կարևորություն այդ թաստիարակության, որովհետև ընկերության, ամբողջ սոսայթիի, ընկերության մթրվածքը գաղում ունի ճիշտ այդ թաստիարակութենեն, այդ թաստիարակութենեն գաղում ունի։ Այսօր մենք շատ թեթևագի առած ենք այդ թաստիարակություն հասկացողությունը։ Միայն գանտրատարնանք այդ բոլորին, երբ որ թեթքը պատահի, որ արդեն իսկ ուշ է անտրատարնալու այդ բոլորի մասին։ Եվ այնտեղ որ գուկա այստեղ լեմբերի մայրը, լեմբերի ճամփով նաև կթելադրե խորքի մեջ մեզմեն յուրականչուրին, որպես անհատ անձեր, մարդ արարածներ։ Նա անտրատարնանք որպես պատմականի, ով է լեմբել։ Լեմբել անունով անձնավորությունը որպես թակավոր չէ հիշատակված եբրայական, այսպես ասած, քրագանության մեջ, հրեա ժողովրդի պատմության մեջ։ Մի գուցե գենթատրվի, գենթատրվի, որ լեմբել անուն թակավորը եղած նա հեթանոս։ Բայց որում մայրը, գենթատրություններ են, որում մայրը եղած նա հրեա իսրայելացի, որ թաստիարակած նաև լեմբելը, այնպես ինչպես որ էր բարական Դիմոթեոսին։ Դիմոթեոսը, որ Պողոս Արաքյալի աշակերտն է, ձագումով հեթանոս ույն է, որուն սակայն մայրը և մեծ մայրը ձագումով իսրայելացի էին, հրյա էին, եբրայեցի էին, որ նաև կանդրադառնալ Պողոս իր նամակի մեջ, անդրադառնալով Դիմոթեոսի ունեցած թաստիարակության, և ասելով Դիմոթեոս, դու մի մոռնար, որ որմե թաստիարակված ես, դու մոռմետ ու մանավանդ դու մեծ մոռմետ։ Եվ շեշտը ինչի վրա գտրվի։ Մորմը թաստիարակությունը հանդեպ իր զավակներուն։ Մորմը, այսպես ասած, նախանցախնդրությունը հանդեպ իր զավակներուն։ Եվ հետևաբար գուքան լեմբելին եւ գսի այսպես. Իմ որդիագս երկրորդ համարն է միջալոց։ Իմ որդիագս, իմ արքանդիս որդիագը եւ իմ ուխտերուս որդիագը։ Ընդհանրապես խրատականներու մեջ, երբ որ գրկություններ կան, անոնք ծևեր են, մեթոդներ են քրության, որպեսի մեր միտքը բահենք, գիտեք, երբ որ նույն բանը քանի անգամ կգրտնենք, դարբեր ծևերով կգրտնենք, ավելի կտպավորե մեր մտքի մեջ։ Եսայան այստեղ այդ երեքը դարբեր բաներու մասին չէ խոսքը, նույն բանի մասին է խոսքը, բայց դարբեր ժամանակահատված է, որ մեզի կներկայացնի։ Առաջին, երբ որ գսե իմ որդին ես,
հիմական ժամանակահատվածն է, հիմա դու ինձ որդին ես, իմ արքանդի որդին ես, գնշարկը, երբ որ ես քեզի հղի եի, եւ երբ որ քեզ դու իմ ուխտի որդին ես, գնշարկը նախքան իմ հղությունս, երբ որ ես կփապակեի զավակ ունենալու, ուխտ ըրացեի, որ այդ զավակը ես պետք է որ թաստի արագեմ, այդ զավակը պետք է որ ես աստուծո ընծայեմ, այնպես ինչպես որ բարականեր որու Սամվել մարգարեին փոքրիկին, որու մայրը Աննան, երբ որ չեր գրնար զավակ ունենալ, ուր գերտար, դաջար գերտար աղոթելու, եւ որ մկահանան դեսավ զինք եւ ինչ կարծես, խելակա խենթի մեկը, ըսավ չէ բարեկամ, ես եկած եմ աղոթելու, եւ եկած եմ աղոթելու, որտեղ ես ամուն եմ, զավակ չեմ գրնար ունենալ, բայց երբ որ ունենամ զավակը, ուխտ կնեմ, որ աստուծո ընծայեմ, եւ ահամասիկ լենվերի մայրը, նախքան իր հղությունը, արդեն գուխտե, որ եթե ես զավակ ունենամ, ինչն եմ, աստուծո դրամատրեմ, եւ աստուծո դրամատրել գնշա աստուծո ջամփու մեջ տնեմ, գնշանը ավոր տաստիարագեմ, եւ ադգա ինչ կհիշեցնե այսօրվան մարդուն, այսօրվան ընտանիքներուն, ինչ կհիշեցնե, խորքի մեջ բամը չի հիշեցնե, ինչու, որտե շատ հետաքրքրված չէինք, մենք դարձ ինչով հետաքրքրված էինք, հետաքրքրված էինք ընտանիք կազմելով, ճիշտ է, հետաքրքրված էինք զավակներ ունենալով, ճիշտ է, բայց երբեք հետաքրքրված չէինք մեզի դրված այդ զավակները ըստ այն ընթաստի յարագելու, եւ անորոշ հաջող մենք գցավինք, երբ որ թեպմը գបադայի, չունինք հասկացողությունը, որ այդ զավակները ովքեր էին, այդ զավակները ինչու դրվեցան մեզի, եւ այդ զավակները երբ որ դրվեցան, ինչ բանի համար դրվեցան, մենք գմորնանք հաջող, որ մենք որպես մարդ արարածներ դարթան ծննդոց գիրքը, ծննդոց գիրքի առաջին գնով 26-ը, 27-ը, 28-ը համարները ինչ կսեն, աջեցեք, շացեք, երգիրը լեցուցեք, անոր դիրեցեք, որ գնշանկե աստծո գործին շարունակականությունը պահեցեք, ուրեմն գնշանկե մարդ արարածը խորքի մեջ ով է եւ ինչ պետք է լա, աստծո գործին շարունակականություն ընողը պահողը, այսինքն երբ որ ես զավակներ ունենամ, աստված ինձ զավակներ կշնորե, չի շնորեր միայն ինձ համար, որ այդ զավակները ես ունենամ, հաճախ մարդիկ քանի զավակ ունի, ասես 4, 5, 1, չունի, մնդարավես, ինչ որ է, հաճախ կգարձեն, որ այդ բոլորը մերն են, for granted, խորքի մեջ երբ որ տես, որ այդ զավակները դրված են նպատակի համար, եւ ինչ դատ նպատակը, այդ զավակները պատրաստելու, ինչ բանի համար պատրաստելու, աստծո արքայության, դու ինչ բանի համար կպատրաստվես, դարձյալ աստծո արքայության, բայց եթե մեկ ես չեմ պատրաստվի աստծո արքայության, ինչպես պատրաստեն իմ երեխաներս, իմ զավակներս աստծո արքայության, ամոչ միտ բանին այդ է, եւ այսօր մենք կզարմանանք, այսօր մենք կհիասթափինք, այսօր մենք մեզ համար դառնանք կտվի աշխարհի այս դրվածքը, ինչու, ինչու դառնանք է, այո, որովհետև մենք որ սնցուցած ենք ամբողջ այդ ընթացքը, որ ուն համար եղած է մարդարարածը, անոր համար է, որ 9-րդ Սամոսը ոքա եկի հիշեցնե Դավիթ, եւ գսե աստուծո, եւ որ Դավութե, գսե քո երկյուղը ցույց տուր աս մարդկության, որպեսի մարդարարածը պահ մանտրադառնա, որ ինք ուրիշ բան չէ, թե ոչ բարս սոլորական մահգանացու արարած մնե, որտեղ ինձինքը, երբ որ չունի աստծո երկյուղը, ինձինքը դրած է մարդ ինչի դեր, աստուծո դեր, եւ այսօրն ամբողջ պայքարը ուր է, թեմի ուր կդանի մեզ, թեմի այդ ուղությամբ կդանի, որպեսի մարդը, մարդարարածը ինձինք դարձի այնպես մը, որ ինքն է աստվածը, ինքն է ստեղծիչը, ինքն է արարիչը, մորնալով սակայն, որ ինքը արարիչ ունի, ինքը ստեղծիչ ունի, եւ այս բոլորը ուղիղ ու կան, երբ որ պատասը գա, ինչի, թաստի յարագության, եւ անորոշ Պողոս Արաքյալը բառը օգտագործե, գսե եղբայրներ, չեմ ուզեր, որ ինչ չլակ, անքետ, դքետ, դքիդությունը գրեթե չեն գիտեր, չգիտնալը դուք հա թաստի յարագության պակասեն, հաճախ ուզեն հավատքի մասին խոսի, Պողոս Արաքյալը գսե հավատքը ուղիղ ու կա, հավատ ուկա լսելեն, լսելը աստծո խոսքի քարոզութենեն, երբ որ աստծո խոսքը այսօր չի քարոզվի, ինչպես կուզեք որ հավատ արդնա մարդուց մեջ, երբ որ այսօր աստծո խոսքը քարոզվելու համար 1001 տեսակ հաշիվներ գնենք, խոսին չխոսին, քարոզեն չքարոզեն, ինչպես քարոզեն, ինչպես չքարոզեն, եւ հետո կուզեք որ հավատ արդնա մարդուց մեջ, հավատ պիտի չարդնա, երբ որ այսօր կմտածենք 1001 ցեւի, ինչպես թաստի արագել երեխաները,
Այսօր որպես զնոններ ինչ ուխ դրած ենք, որ մեզի դրված այդ երեխաները Աստծո ընծայենք։ Ինչ ուխ դրած ենք։ Այսօր ընդհանրապես հասարում ենք տեսակի ծնակներ ունի մեր երեխաներու այսպես ասած ավակային նկատմամբ։ Իմ երեխաս ուզեմ այսպես ըլա, իմ երեխաս ուզեմ այդպես ըլա, թուն ուզես այդպես ըլա, երեխաս սակայն ինքը ինչ ուզի ըլա։ Ադա ուրիշ խնդիր։ Իսկ ասված որ ինք քեզ է տվել այդ երեխան, ինք ինչպես ուզե որ այդ երեխան ըլա։ Դեսեք ամբողջ խանգարումը ուղղակի կսկսի, երբ որ մենք մորցած ենք մեզի դրված թերն ու դեղը այս կյանքի մեջ։ Եվ ադ օրեմ առատ դարտնապները հինգնապերաբար այնտեղ են և առավել եվս պիտի շատնան։ Եվ ադ օրեմ առատ լեմվելի մայրը գուկա և գթելատրե։ Որդյագին, արքանդիս որդին, իմ ուղտերուս որդին, ըս զգուշացումն է որ գուտա, երկու զգուշացումներ գուտա, առաջին և ինը համարներում մեջ։ Առաջին, հերուգեցիր ամբարոյութերեն, երկրորդ հերուգեցիր խմիչկեն։ Ամբարոյություն և խմիչք։ Որտեղ լսի առաջինի բարակային քո զորությունը կկանտեն, թե գուզ եթեպեք թակավորը լաս, և երկրորդը լսի այդ խմիչքը, որ թարցիա քեզ կկանտե, որտեղ նաև լսի թուն հանգամանք ունիս, թակավորը լալու հանգամանք ունիս, և թակավորը լալ գնշագե ղեկավարն ես, գնշագե թուն առաջնորդն ես այդ ժողովրդին, գնշագե քեզ մեկ գաղում ունի նաև վճիրները, թուն վճիրը պիտի դաս, այդ ժողովրդին բահաբանը պետք է որ լաս, հետևաբար գսի հետերբեք թուն այդ ամբարոյության մեջ ես պրտված, ինչպես որեր բարական որու, նույնինքն Դավիթ մարգարեին, Դավիթ թագավորին, նույնինքն Սողոմոնին թագավորին, նույնինքն Սամսոնին, որոնք կոչված էին, կանչված էին Աստծո կողմէ, բայց ինչ թե որ զիրեն քանդեց, այդ ճիշտ այն ամբարոյություն հասկացողությունը։ Եվ ադ օրեմ ասեմ, նույնիսկ թագավորներ գտնան իրենց զորությունը, ինչն էլ գործանել, գտնան քանդվի։ Եվ ընդհանրապես անցյալին, երբ որ կգարթան մենք հինգ դակարանի պատմությունները, ընդհանրապես ինչպես ժողովուրդն ոչ գտնային մոլորեցնել, եթե ոչ ճիշտ այդ ամբարոյություն հասկացողությամբ։ Եվ որ ամբողջ ժողովրդի մեջ ինչեր գղրգեին, գղրգեին աղջիկներ։ Եվ նկատի առած իրենց նաև պաշտամունքային բոլոր երևույթները, որոնք նաև ինչ կնեին այնտեղ, որպես պաշտամունքային, որպես ձեզ ծիսակատարություն, որպես արարողություն, նաև դեղի ունենային սերային սանսարցակ այդ վիճակները։ Եվ երկրորդ դեպքում խմիչկեն հերուգեցիր, որը վերջերջ այդ խմիչկը նաև քեզ ինչ կդնե։ Քո ամբողջ հասկացողություն, գիտակցություն հասկացողությունը, արդունը լալու վիճակը նաև քեզ պիտի շեղե։ Մանավանդ երբ որ թուն վճիրը պիտի դաս, և հանգարճ չլա թե, և բարերը կօգտագործե, հանգարճ չլա թե քսե թուն օրենքը ձրես, և օրենքը ձրել կնշանակի օրենքին հակառակորդ։ Թուն որ օրենքը օրենսդիր, օրենքը կործադրողն ես եթե, բայց այդ խմիչքը, այդ ամբողջ արդուն վիճակը կնախանգարեն, Եթե ուն այս անգամ գնաս սխալ վճիր տալ։ Ընդհակառակը եղիր այնպես մը լեզու չունեցողին համար լեզու ըլլաս, պերան չունեցողին համար պերան ըլլաս, համրին համար խոսող ըլլաս, որ գնշանակե նաև պաշտպան ըլլաս անզորին, պաշտպան ըլլաս անօգնականին։ Ահա այն ադեն է, որ տեսեք մոր մը բծախնդրությունը ինչն է։ Մայրը ուրախ չէ, որքանալ ուրախ է եթե, որ իր զավակը թագավոր պիտի ըլլա, բայց մայրը շատ ավելի բծախնդրություն ունի, շատ ավելի մտահոգ է, որ ինչպիսի թագավոր մը ըլլա։ Այսօր մենք շատ կպապակիկ, որ մեր զավակները տեղ մը հասնին, ապակամ ունենան այս կամ այդ, շատ ավեք, իրենց աշխատանքին, իրենց, չգիտեմ, մասնակցության մեջ, բայց որքանով իբրև ծնողներ բծախնդիր ու նախանձախնդրություն ունին, որ ինչ որակ պիտի ըլլան, ինչպիսին ըլլան, համացայն Աստծո դամքին, աստվածաբախության, Աստծո ճամփուն մեջ ըլլալու, Աստծո երկյուղը ունենալու, որը վերջիվերջո այդ ամբողջ հատվածները, որ անցյալին գարտացին, արագած կրկի անձնող գլուխները ուրիշ բան չէին ներկայացնել, եթե ոչ երկու անցինք, իմաստուն մարդը և հիմար մարդը, այն մարդը, որ իմաստուն է Աստծո ճամփուն մեջ եղողը, և այն հիմար մարդը, որ գմերժի Աստծո պատվիրանները, գմերժի Աստծո ճամփուն մեջ ըլլալը, և այս երկուքին համար ինչ պատրաստված է, իմաստունին համար ինչ պատրաստված է, հիմարին համար ինչ պատրաստված է։ Եվ ադ օրեմ առալ հիշեցումի հետևյալի մեջն է, այսօր նաև մեզ մեր յուրաքանչյուրին,
ինչպիսի թիրքերյալ հաստի եթե իմզավագս, ինչպիսի պաշտոններյալ հաստի իմզավագս, ավարդին երբ որ ներգայանա այդ Հադաստանին հաշվետվության, ինչ հաշիվ ունի դալին, ադե պտավոգությունը լեմբերի մորը։ Եվ որ ասված Երեմիաս է լեմբեր քեզ թագավոր նշանակեցի, ինչ հրիրթուն։ Եվ նա նույնին կը լեմբերի մորը միտես է քեզ իբրե մայր նշանակեցի այս զավիտ տաստիարակության համար, որքանով տաստիարակեցիր այս զավակը համացայն Աստծո պատվիրաններուն։ Մենք հաճախ չենք ուզեր շատ մտածել այդ հաշվետվության մասին, շատ չենք ուզեր մտածել այդ Հադաստան ասկածողության մասին, հիմա այդ մասին շատ մի խոսի, հիմա այսօր մենք կարևոր կարևոր մեր կյանքը, վաղը հել ասված մեզ է։ Բայց ինչու չմտածել նաև մնայուն հաշվետվության ասկածողության մասին, որ մենք ուզենք կամ չուզենք ավարդին հաշիվ ունենք տալին, ուզենք կամ չուզենք հաշիվ ունենք տալին։ Ինչպես որ Քրիստոս ներկայացուց Աստծո արքայությունը կնմանի գսե ինչին։ Մեծ առուս մարդիկ որ ուներ երեք ծարաներ, մեկուն դրվեցավ 5, երկրորդին դրվեցավ 2, երրորդին դրվեցավ 1, եւ գրած գսե հերավոր երկիրը վերադարձավ եւ ինչ արավ, կանչեց ծարաները հաշիվ պահանջելու։ Եվ սա ինչ ուրի, սա 5 դվողին, սա 5 տվիրիցի ուրիշ 5 մշահեցա։ Գսե թուն ինչ ուրի երկրորդին, սա 2 տվիր, ուրիշ 2 մշահեցա։ Եվ երրորդին սա թուն ինչ ուրի, սա ինձ 1 տվիր, սա շատ արեք, այդ մեկով ինչ ուրի, սա հողին դարը թավեցի, սպասեցի մինչև քու կարուստը, հավասի կետքեզի այդ ու մեկըց։ Գսե ձույն, անհավատարին, չար, ինչու չօգտագործեցիր, թուն ունեիր օրինակը քու մյուս ծառայակիցներուդ։ Հարցը հինգին երկուին մեջը չէ, հարցը օգտագործման եղանակի մեջն է։ Մենք հաճախ այսպես կուզենք մենք մեզ արդարացնեն, եթե ինձ 5 տրված զգար ես գնե, ինձ 1 տրված ան մեկով հիմա ինչ ունեմ ես։ Ինձի երկու, ինձի 5 չէ, ինձի եթե դասը դրվեր, այնադե պիտի գարենայի պահանեն, ես էլ դա չունի։ Թունունեի երկու շրջավարի մեջ օրինակները։ Այսօր ալ մենք ունի մեր շրջավարի մեջ օրինակները, որոնց դրված է ինչ որ ինչ, ասովոմ է շնորներ եր ինչպես գոգտակործեն, որը վերջ վերջո հաշվե դվության մահասկացողությունը կա։ Եվ լեմբերի մոր մտահոգությունը ճիշտ այդ էր, որ լեմբեր ըլլար այնպիսի թակավորմը, ոչ թե միայն զգուշ եղեք, ոչ թե միայն բարձավես քնահատվեր ժողովուրդը նսելու համար մեզի շատ լավ թակավոր եղավ լեմբեր, այլ ընդհակառակը առավել ևս, երբ որ ներգայանար Աստծո Հադաստանին հաշվետվության, եւ ասված երբ որ հարցներ լեմբերին, ինչ ըրիր լեմբեր գարենար համարձակությամբ լսել, ինձի 5 տվիր, ահավասի ուրիշ 5-ը, ինձի թակավոր ըրիր, ահավասի քեզի, այս է իմ պատասխանս, այս է իմ հաշվետվության, այսպեսաց ցանգս։ Եվ այդ մտահոգությամբ է, որ ոչ թե միայն լեմբերի մայրը, այլ նաև այսօր մենք որպես ծնողներ ենք, եթե կամ մեզի հանձնված են մարդիկ, որպեսզի ստանան հաստիարակենք զիլենք, ունենանք նույն հասկացողությունը, ունենանք նույն բծախնդրությունը եւ նախանցախնդրությունը։ Որ մեդո երկրորդ բաժինը, որ 10-րդ համարեն 31 համարներն են, հետաքրքրական օրենք 22 համար են, 10-ն 31-ը 22 համարներ կնեն։ Հետաքրքրական է, եթե դուք կարտնանությունները նայի, կամ անգլերենով պիտի գարտակ, կամ հայերենով պիտի գարտակ, կամ դարբեր լեզուներով պիտի գարտակ եթե։ Բայց եթե երբեք եբրայերենով գարտայիք հատվածը, 10-ն 31 համարները, պիտի նշմարեիք, որ անոնք գրված են այբուբենական գարկով, եբրայերեն լեզվի այբուբենական գարկով, ալև պետ գիմել հասկացողությամբ, ինչու՞, մտքի մեջ ավելի շուտ ըմբռնելի, մտքի մեջ բահելու հասկացողություն մնե, մեթոդ մնե։ Ինչպես օրինակ ներսես շունանի հայրապետը արաբոտ լուսո շարական ամբողջությամբ գրած է այբուբենական գարկով, եւ միտքանին հետեւյալն է, առաքինի գնոջ մասին կխոսի, եւ գոչ կուղել լեմբերի մայրը դարձյալ լեմբերին, գսե եթե հիմա դարիքը դե որ թուն ամուսնանաս, վերջին հատվածեն սկսին, առաջին հատվածին հասնեն, 10-րդ եւ 31-րդ համարները ֆրեյմինգն են, ամբողջ շրջակից դեն, որու մեջ կխտացնե մյուս մանրամասնությունները։ Առաջին համարը, 10-րդ համարը գսե, ով գրնա առաքինի գինը գտնել, դյուրինչի գտնվին առաքինի գինը, ամեն տեսակ գին գրնա գտնվին, իհարկանաս գնոջ, իգական սերին, սխալ չհասկնար, ֆեմինիստական շարժումներու մասին չէ, ոչ էլ անոնց հետ կամ անոնց հակառակ, Ասվաշուշ Մարյանի ըմբռնումն է, լավ մտի գրեք,
Գսե արաքինի գինը ծյուրի ծյուրին չի գտնվի։ Այնպես ինչպես որ թանգակին քարը, աթաման թանգակին քարը եւ ամենա թանգակին քարը, որ շատ ծյուրակդաների չէ, շատ դժվար է գտնելը, նույն չափ գսե եւ արաքինի գինը։ Բայց երբ որ հարցնենք ով է սա արաքինի գինը, 31-րդ համարը կպատասխանեն։ Արաքինի գինը գսե այն գինն է, որ Աստուծո վախը ունի իր մեջ, Աստծո երբյուղը ունի իր մեջ։ Աստուծո վախը է, Աստծո ջամբուն մեջ է, չարին հերույ է։ Եվ այս մնացածները 11-ից մինչև 30 համարները խորքի մեջ մանրամասնություններ են անոր դերին, թերին, թիրքին եւ բարդականություններուն այդ տան մեջ։ Ոչ թե միայն այդ տան անդամներուն, այլ նաեւ դունեն անդին, նաեւ իր օգնության ցերկը երկարելու անօգնականին, որբին որբեվայրին խնամք ցույց տալու։ Դեսեք այնպիսի արագինություն ունի այս գինը, որ ոչ թե միայն իր շրջակիցը, իր դուն, այլ դունեն անդին, դունեն դուրս։ Եվ այդ օրվանալ մեկ առ մեկ գանցնին, գտարնա, այնպիսի մեկն է առաջին, Էրգանը սիրտը շահած և իր Էրգանը իր ամուսինը այնպիսի վստահություն ունի, որ չի կասկած իր ամուսինը։ Երկրորդ, և անիկա փարիկ կբերե իր տանը, և ոչ թե չարիկ։ Դեսեք ուրեմն ասնազավակ գինը, որ նաև առաքինություններ ծերբիրիցը կերե, ինչպիսին կլա նաև իր նկարակիրը։ Անորամարալ լեմբերի գուկա եւ խրատը ու դայելեվյալ, դեսե լեմբեն դղաս, հիմա գիտեմ, որ միդերտա սեպամուսնանաս, ընդանի պիտի գազնես, բայց հուշ շեշտը ինչի վրա տնես, հնագան է առաջին երդին, եվ որ պիտի տեսնե, ինչով պիտի տեսնե, աչքով պիտի տեսնե, եւ առաջին դպավորությունը, որ պիտի ունենա, աչքի դպավորությունը, իսկ աչքի դպավորությունը ընդհանրապես որ բաժնի վրա կգետրոնանա, արդաքինին վրա կգետրոնանա, եւ հնագան է այդ երևույթը, երբ որ ես որպես դղամարդ միդերտամ աղջիկ տեսի տեսնելու ինչ միտնեմ, պիտի տեսնեմ անոր առաջին հերթին կեղեցկությունը, անոր արդակին բաժինը, բայց գուկա տեսեք ինչ կսե լեմբելի մայրը, գսե այդ կեղեցկությունը խորքի մեջ ունայնություն է, ունայնություն է, որ գրեշը ոչ թե կարևոր չէ, այլ գսե պրայորիթի չէ, որտե մեր շրջ այդ կեղեցկությունը պիտի ժամանակի ընթացքին ինչ ըլա, պիտի խամրի այդ կեղեցկությունը, նայեցեք սեր նկարներուն, երբ որ 18 տարեկան էիք, ինչպիսին էիք, երբ որ այսօր 68 տարեկան էիք, ինչպիսին էիք, ուզեք կամ չուզեք պիտի խամրի, ուզեք կամ չուզեք պիտի այսպես զա պիտի այլափոխվի, բայց գսե նաև այնպիսի բանիմը, որ հավիրենականն է, մնայունն է, եւ ոչ թե միայն այդ դարբե դարի ավելի կքերեցկան այդ բաժինը, այնինչ որ ֆիզիկականի բարակային դարբե դարի ավելի կխամրի, ավելի կգործընցնե իր այսպես ասած ուժականությունը, իր այսպես ասած կեղեցկությունը։ Այսօր ամեն ինչ գնենք, որ մեր այդ կեղեցկությունը բաղդի, բայց ո՞ր կեղեցկությունը, արդակին կեղեցկությունը։ Ամեն ինչ գնենք, ամեն տեսակի շվար, ամեն տեսակի մեյքափ, ամեն տեսակի պլաստիկ սերջերիներ, բայց որպես ինչ երևելու, որու ինչ երևելու։ Եվ այդ բոլորը խորքի մեջ կախում ունի, տեսեք այստեղ մենք ոչ թե խորքի մեջ ինքնակնատառություն է, որ գնենք, որտեղ այսօրվան ընկերության քայքայումը գուկա ճիշտ անգե, որտեղ երբ որ ընկերությունը կքայքայվի սիրելներ, պատճառը գիտեք ինչն է, ընտանիքները արդեն քայքայված են, եւ որովհետեւ ընտանիքները քայքայված են, եւ քայքայված ընտանիքները ինչպես կարենան քայքայված վիճակի մը հաստիարակությունը տալու, պիտի չգարենան, եւ ինքնաբերաբար ամբողջ ընկերությունը պիտի քայքայվի։ Եվ ադորը մար կերեցիկ խոսմը գա, եսե եթե հրոմի գայսությունը գործանեցավ, բայց հրոմի ընդանիքը գործանեցավ, եթե այսօր մեծ գայսությունները կգործանին, ոչ թե որտեղ գայսրերն են, այլ ամբողջ թրվածքը, հաստիարակության թրվածքը գործանված է, եւ ադորը մար ամբողջ գայսությունը պիտի գործանի, ուզենք կամ չուզենք։ Եվ ադորը մար լեմբերի մայր այդ մտահոգության ճամփագել է իր որդուն, գսեն այն լեմբեր, դիդերտաս ամուսնանաս, աղջիկ պիտի պնդրես գտնես, բայց դու որ առաքինի ես, եւ այսօր, այսօր իրավես դատնապը գա, լեմբերի վիճակով դատնապը գա այսօր, այսօր կան բարական են, որոնք ուզեն իրենց ընտանիքը դասնեն, եւ ինչ պիտի պնդրեն, ուր պիտի գտնեն այդ առաքինի աղջիկը, ի հարկանս բոլորին, սխալ չհասկնան, որտեղ վերջիվերջո ես ալ հայրեմ, ես ալ զավակներ ունիմ, ես հատ հաստիարակության դակնավի մեջն եմ, ոչ թե հեզասար ընթացքի մեջն եմ, դակնավի մեջն եմ,
ինչպես տասիարակե զավակմը ոչ թե որպեսի աբարդին հարս տալու այլ որպեսի աբարդին նաև քաղաքացի տալու երկնային քաղաքացին աստու արքայության բնագիչ եւ ադոր ամ պատասխանատվության հասկացողությունն է դու ինչ տասիարակեցիր ինչպես տասիարակեցիր նույն մտահոգությունը նաև ավասիկ լեմբելի մայր ունի գսե նաև քդիր այնպիսի մեկը որ գարենաս վստահի լինեն Քդիր այնպիսի մեկը, որ քուտանը փարիք բերե, եւ այդ փարիքին էլ օրդություն բերե։ Քդիր այնպիսի մեկը, որ նույնիսկ եթե պետք եղավ կեսգիշերին արթնանալու եւ դան անդամներուն գերագույն պատրաստելու։ Քդիր այնպիսի մեկը գսե, որ խորքի մեջ ասոն շերդերն են այդ առաքինության։ Որ նույնիսկ ծմերը լա գսե, ցույն ինք չի բախնար։ Ինչու՞, որտեղ արդեն ապահովված է իր դան անդամները։ Եվ ինչով ապահովված է գրտնակի հարկուսներ հացնել։ Դեսեք քնշագի հերում մտածողն է հերադեսն է իր ընտանիքի անդամներու մտահոգողն է այլ խոսքով իր դան դերն է իր դան դերն է եւ ադորաման է որի միջայնոց եբրայական մտածողության մեջ եւ որ կա մայր իշխանություն հասկացողություն եւ ադական չէ ես շատ կսիրեմ այդ օրինակը միշտ օգտագործել Մոսեսի բարական։ Երբ որ Փարավոնը կծրակրեր Իսրայելի ժողովրդի մարդկները սպանելու դղազավակները։ Եվ գսե երբ որ Մոսեսի մայրը ծննդապերեց Մոսեսը։ Եվ գսե քույրը անոր զամփյուղի մեջ դրավ։ Քեդը նետեց, բայց հետաբերեց տեսնելու համար թե ինչ պիտի լակմանուկը։ Եվ գսե Փարավոնի ցուցը երբ որ կդավ, ամիջավես վազեց, ասա, ուզես որ մեկը Գած դա այս երեխայի անանսավայ ու ինչու՞ չէ գդամ մեկը գսե տրամալ վճարեցի եւ ով էր այդ մեկը իր մայրը եւ ինչ տվավ գած ինչ տեսակի գած էր իր սովորական բնական գածը breastfeeding-ն էր բայց գիտեք որ ամեն մեկ breastfeeding-ի ժամանակ այդ մայրը այդ ականջին երկեր երկեց այդ մայրը այդ ականջին պատմություններ պատմեց Այդ մայր այդ ականջին ասո պատվիրաններեն խոսեցա։ Եվ անոր համար 40 տարիներ հետո Փարավոնի պարադիգ մեջ մեծած, աջած, հասերակված Մովսեսը ինքզին իբրև հրյա հայտարարեց։ Պատահական է, չէ։ Ուրեն անոր արվածները գերտան միջև breastfeeding, միջև դատարու ժամանակը հատված։ Որադիգա երբեք էլ պատահական չէ։ Եվ ադիգա երբեք էլ այսպես բարս բնական երևույթ մնան չէ այլ ասված շատ լավ գիտե ինչպես դնորինած է դասավորած է այս ամբողջ բնության մեջ ներդաշնակ հարմոնի մարդ եւ մարդ կապը եւ անոր կարեւոր բաժին հաստիարակություն եւ ադոնը բար երբեք զարմանալի չէ որ Մոսես հայ մեգենի դարձեք ուրգեում քար եւ եսեր որ ես հրյա եմ ցախումով Եվ լեմբելի մայրը ճիշտ այդ մտահոգությունն է, որ գսե դես ցուն ընտանի պիտի գազմես, բայց իմ ուդի ունեցիր։ Մի շեշտը տներ միան արդատին բաժնին, նայիր խորքը, կդիր մեկը, որ ասվածապատ է, որպեսի նաև այդ երեխաները, որ մեզ տան կուտանը մեջ, իրենք եվս ասվածապատ մարդիկ են, իրենք եվս արժանի ելան երկնքի արքայության, որը դեպ այս իսկի ամբողջ գոչումը մարդ արարածին եւ որ աշխարհ ու կան որ կանով գիտենք որ ինչու ենք ուտան աշխարհ մենք գարձենք հաջորդ որ մենք աշխարհ ու կան դաբրելու այս կյանքը վայելելու այս կյանքը քիչ մա դժվարությամբ քիչ մա նեղությամբ քիչ մա ուրախությամբ քիչ մա հաջողությամբ քիչ մա ծախողությամբ հետո մեռնելու երթալու թաղելու մեզ եւ վերջ վերջը սավայս է բախվում առանց այն անդրադառնալու որ մենք աշխարհ ու կան գբադրաստվինք պատրաստության երթալու եւ ժառանգորդներ դառնալու երկրի արդյունք։ Եթե այս չէ նպատակը, ոս արակյա շատ գեղեցիկ բացառություն ունի։ Գիտե այն ամենը ինչն է այս ամբողջ կյանքի նպատակը։ Ամբողջ արարածներու մեջ ամենախեղճն ենք։ Եթե բարձրես եկած ենք զնած, եր ուդելու, խմելու, ապրելու բանը, հիվանդանալու, հետո մերնելու, երթալու, ցեթե այս ամբողջ դրվածքը արարածներու մեջ ամենախեղճն է։ Իսկ եթե պատրաստության առիթներ են եւ լավագույն առիթն է պատրաստության այս երկրավոր կյանքը, որ գնմանի
ինչպես երեխան մորը արկանդի մեջ պատրաստվելու, երկրի մեջ պատրաստվելու, հետո երկալու եւ ժառանգորդ դառնալու եւ ընդհատել։ Եվ այդ է որ նաեւ ամոչ դերնական աղոթքի միջքը, հարկայությունը թող կա, որ գնեշա յուրաքանչյուր քրիստոնյա ավադացիա այդ փափաքով պետք է արթնակ կնանա, ի՞նչ փափաքով, Աստու արքայության փափաքով, Քրիստոսի կալուստի փափաքով, բայց ընդհանրապես մենք ինչպես կարթնանք, մտահոգության, մտքիշերը մտահոգության կնացան, որ վաղարդու արաբոդը ինչ գիտեն գսելով, եւ գրցան գներ ինչ որ գիտեն, ես մնաց մեր հրազները, գվերաթարնան գետ ամբողի նույն մտահոգություններով, ինչպես գիտի հաջողցնենք այդ բոլորը, եւ ուր մնաց Աստու արքայության հերանգարը, չգայլ, Տերի մականուխը իրա ինչ, 25 տարեկան, 26 տարեկան, 35 տարեկան, 36 տարեկան, հիմա Աստու արքայության մասին մտածելը, քիչ մտերանանք, մեր աչքերը քիչ մտող դգարանան, մեր ականջները քիչ մտող ձանրանան, քալելու կարողություն թող դժվարանա, հետո գնստին անգույնը սենյակին, ըսկսին, ոչ թե կար երանի կարդար, որտե պիտի չգարենանք տեսնել մեր կարդացածը, այսօրվան տեխնոլոգիի ասկացության մի գուցե քիչ մնա բարձրացան, մեկը մեզի համար գարթա, բայց ուր մնաց, երբ որ այսօր գիշեր կգնանամ եւ արավոտում չեմ արթնար, եւ դակավին իմ դարիքը սկսան. Եվ անորը նա բողոս հարակյալ գսել, կանի այսօր դագավին ժամանակը ներցել, վաղը ժամանակը ներցելը չէ, քիչ առաջվան ժամանակը ներցելն է քնած, եղավ անցյալ, քալիկը դագավին ներցելը չէ, ներցելը եղողը հիման է, հիմա, քիչ մի հետոն արդեն հիման կտարնա անցյալ, իսկ հիման եթե չգարենամ օգտագործել, բողոս հարակյալը գսել, քիչ մի հետոն արդեն ուշ է. Եվ անոր համարալ, ուրիշ տարբերակ չգա, խնդրելու աստուծմե, դուր մեզի շնորքը, ինչպես որ դվիր լեմելի մորը այդ շնորքը, ըլլալու համար իրավ ծնողներ, թաստիարակելու համար իրավ թաստիարակությունը, որպեսի ավարդին եմ, որ հաշվետվության բահը կա, համարցակության կանգնինք եվ ասենք, ինչ որ պետք է ըներ, ավասի կրի։ Եվ որ գարցնե մեզի, ինչ ենք, ինչ ենք, յուրականչուրին պիտ հարցնեն սինել էր, ինձի հարցնել հարցումը թեզի չէ, ոչակուկը դինձի պիտ հարցնեն, այլ յուրականչուրինը իր գործերում համացան, հարցումը պիտ հարցնեն, մտածենք այդ մասին, եւ այսօր այս բաղը լավակում առիթն է, մեր սրտերը խոնարեցնել, եւ աստուծո մեն խնդրել, որ դու մեզի շնոր Հավեն էր մեղկերը մեր անորենությունները և մեզ իրոք արժանի էր է երգտքի արդայության։ Աղոտին։ Բաղբան ամենայնի Քրիստոս, աչքո բովանի իլիցի հերամը, իդվե և իկիշերը, ինսկի լիդան, իկնալի ճանաբար, ինչերը և իրարնեմ, զինի եկրեք,